ես ուզում եմ ցույց տալ, որ սա ասում է այն մասին, որ մենք գնում ենք դեպի մեծ պատերազմ մեր հայկական բարձրավանդակի տարածքներում, այդ նույն ազատագրված մեր տարածքները, որը հանձնեց Նիկոլա Ալիևին թղթով, գրիչով 2020 թվականի նոյեմբերին, այդ տարածքները Ալիևը նույնպես վերածել է ռազմական շինարարության գոտու։ Այդ Զարուհի, բարև ձեզ, մենք հիմա շատ կարևոր ստրատեգիական վայրում ենք, դեպի ներքին հանդ տանող ճանապարհը, ձեր հետևում ինչ է գտնվում ու ինչ տեսանք։ Իմ թիկունքում է գտնվում Շիկահող արգելոցը և մենք տեսնում ենք, որ Շիկահող արգելոցում տեղի են ունեցել բազմապիսի շինարարական աշխատանքներ, որի թույլտվությունը որևիցե մեկին չէր հաջողվի վերցնել, սա կամայականություն է, ակնհայտ է, և այն ճանապարհը, որով մենք եկանք և հասանք էստեղ, ակնհայտորեն նաև ուղին է փոխվել, նաև նոր ճանապարհային հատված կար կառուցված, և այստեղ մենք տեսնում ենք, որ մեր թիկունքում տեղի են ունենում այնպիսի ռազմական շինարարական աշխատանքներ, որոնք մատնանշում են ինչ-որ նաև երևի ապագա ռազմական գործողությունների մասին։ Ես կարող եմ դա ասել, որովհետև այդպիսին են իմ տպավորությունները։ Այս հսկա տարածքում, այս գեղեցիկ տարածքում բացարձակ պետք չէր, եթե կարող եք կամերան ավելի մեծացնել, այսպիսի ճանապարհներ կամ ինչ-որ փորել, սա հսկայական տեխնիկա է աշխատել, հիմա մարախուղ է, այդքան լավ չի երևում, բայց մենք տեսնում ենք, որ ամբողջ այս սարերի վերևի հատվածներից ինչ-որ բաներ են փորել, գնացել։ Այսինքն ստացվում է պետական համակարգում, մենք ունենք թղթերի վրա արգելոց, բայց եկանք և տեսանք ոչ մի արգելոց էլ չկա։ Այո, հենց այդպես է, որովհետև սա արգելված գոտի է, և արգելված գոտում որևիցե շինարարական աշխատանք պետք է բացառվի ուղղակի։ Ես նաև կուզենայի խոսքս հղեի այն բնապահպաններին, որոնք Երևանում տարիներ շարունակ գոռում գոչում էին, այդ թվում նաև Շիկահողի համար, հիշում եք, որ այստեղ պետք է ճանապարհ կառուցվեր, բավականին բողոք կար, և բողոքը ըստ էության նաև ունեցավ արդյունք, բայց հիմա այդ նույն բնապահպանները ինչու չեն գալիս, չեն նկարահանում այս ավերածությունները, այս ճանապարհների կառուցումը, այն էլ Շիկահողում, որովհետև սա փաստական ամեն տեսակի քարտեզներով ամրագրված և նաև օրենքով այնպիսի մի տարածք է, որտեղ իրավունք չկա որևիցե ծառ հատելու, իսկ մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում։ Ես երեկ ունեցա հանդիպումներ նաև Կապան քաղաքում և տեղեկացված եմ, որ Շիկահողից շուրջ 3000 հեկտար արդեն իսկ անտառային ծածկը վերացած է, այսինքն ոչ միայն անտառն են վերացնում, այլ փորում են, հողային շերտն են վերացնում, թե թունելներ են կառուցում, թե ով է կառուցում, ով է թույլ տվել, որ կառավարության թույլտվության հիման վրա է այս շինարարական աշխատանքը տեղի ունենում, մեզ հայտնի չէ։ Ես հենց այդ նպատակով եմ նաև այստեղ գտնվում, որպեսզի ցույց տամ մեր հասարակությանը, թե ինչ է կատարվում։ Այլևս այս մեր հայկական բարձրավանդակի այս հատվածը ուղղակի վերածում են ինչ-որ ռազմական գործողությունների պալիգոնի։ Ես այդպիսի տպավորություն եմ ստացել, որովհետև եթե մենք ուզում ենք ամրանանք, ապա ինչու ենք ձեռք տալիս Շիկահողը, ինչու են կատարում այսպիսի շինարարական աշխատանքներ, ինչու են փորում, ինչու են այս արգելոցը վերացնում, սա ամրության նշան չէ, սա անդակարակը մեկ այլ բանի նշան է։ Այսինքն խոչընդոտում են ինչ-որ մի շարժ, ինչ նպատակներ, ինչ ենթադրություններ կա, որովհետև և ադրբեջանական կողմն է ամբողջովին կտրել Բերիշերտը, այստեղից երևում է,
Եվ մեր կողմ, այսինքն դաստիպված կողմ չի ձեր կարծիքով։ Ալիևը եւ Նիկոլը մեր հայկական բարձրավանդակի տարածքներում, այդ նույն ազատագրված մեր տարածքները, որը հանձնեց Նիկոլը Ալիևին թղթով, գրիչով 2020 թվականի նոյեմբերին, այդ տարածքները Ալիևը նույնպես վերածել է ռազմական շինարարության գոտու, այսինքն անտառային շերտը նույնպես այնտեղից վերացնում են, կառուցում են ռազմական օբյեկտներ, ռազմական օդանավակայան, ռազմական ճանապարհներ, հոսպիտալներ եւ նաեւ կազարմաներ։ Եվ այստեղ էլ մենք նույնն ենք գրեթե տեսնում։ Մենք արդեն բայց մենք խոսում ենք արդեն մեր Հայաստանի տարածքը որևիցե անգամ իրենք չեն կարող ասել, որ դա մեր տարածքը չի։ Այս որ մեր տարածքում, եթե պետք է տեղի ունենար այսպիսի շինարարություն, ապա դրա համար պետք է լիներ հատուկ թույլտվություն։ Այսինքն տարածքը, որը համարվում է արգելոց, դրա նպատակային նշանակությունը պետք է փոխային։ Թող փոխեր, եթե դա այդքան անհրաժեշտ էր, բացատրեին մեր հանրությանը, որ գիտեք ինչ, որ այն արգելոցը, որը շիկահող էր, որը օրենքով ամրագրված է որպես արգելված տարածք, մենք պետք է դրա նպատակային նշանակությունը փոխենք, քանի որ ազգային անվտանգության խնդիր է, մենք այստեղ պետք է կառուցենք ռազմաբազաներ, ռազմական ճանապարհներ, չգիտեմ, ռազմական հոսպիտալներ, պետք է քանդենք այդ արգելոցը, վերացնենք եւ դրա տեղը կառուցենք ինչ-որ ռազմական օբյեկտներ, բայց նման բան չի եղել։ Իսկ իրականում ներկայացնում են, որ ինչու է ամեն ինչը լուսաբանում, ինֆորմացիան փակում են, գաղտնիություն են ինչ որ տարածում, որ անեն իրենց սեփական ծրագրերը։ Սա շատ նպաստավոր հիմնավորում է իրենց համար, որ պետք չէ լուսաբանել, պետք չէ լուրեր տարածել, պետք չէ իրականությունը հայտնել, բայց մինչդեռ մենք միջև այստեղ գալը ներքին հանդի ճանապարհին ենք, դեռ չենք հասել։ Որտեղ ի դեպ Ալիևի ընտանիքը սոսի ու մոտ նկարվել է։ Այո, ասեն այդտեղ եւ այստեղ թուրքերն են, այսինքն թուրքը սա ամեն ինչը տեսնում է, թուրքին հասանելի է, բայց մեր հայերին հասանելի չէ։ Ինչ է կատարվում իրենց հողում, իրենց կառավարության կողմից, եւ սա շատ կարեւոր է, որպեսզի մեր հասարակությունը եւ հատկապես բնապահպանները, ուր է կայ բնապահպաններ, բա որտեղ է ձեր մարդկա, որտեղ է, ասում են ինչի եք լուսաբանում, ինչի եք ցույց տալի, այ դա եմ ասում։ Ես մասնագիտությամբ, մենք Հայաստանում ունենք բազմաթիվ արգելոցներ, սա եզակիներից մեկն է եւ շատ կարեւոր է մեր համար եւ ընդհանրապես մարդկության համար։ Ինչու եք վերացնում։ Ի դեպ գերմանական կառավարությունը KfW-ի միջոցով բավականին մեծ գումարներով ծրագիր է այստեղ անում։ Ինչու չեն պահանջում նույն բնապահպանները, ինչպես դուք ասացիք։ Դե բոլորը պետք է արձագանքեն։ Դուք էլ եք ի դեպ բնապահպան, պաշտպան։ Դե դրա համար եմ նաև եկել եմ, ես իմ բաժին պարտականությունը կատարում եմ, այո, ես բնության նկատմամբ ունեմ իմ հատուկ վերաբերմունքը, եւ բնությունը պետք է պաշտպանել, պահպանել, փոխանցել սերունդներին։ Հիմա այս տեսարանը, որ մենք տեսնում ենք այստեղ, սա նշանակում է մենք մեր սերունդներին ոչինչ չենք թողնելու։ Սա նշանակում է մենք մեր սերունդներին ժառանգում ենք միայն եւ միայն ռազմական Նիկոլ Փաշինյանը ասում է խաղաղություն ենք գնում։ Ռազմական գործողություններ ենք մենք ժառանգում մեր սերունդներին, ուրիշ ոչինչ։ Մենք դա ենք հասկանում։ Ընդհատումով հարց տվեցի, մենք այսպես խոսում ենք, բայց ինքը ասում է մենք խաղաղության ենք գնում։ Հիմա վառ օրինակն է, այսպես են գնում խաղաղության։ Դե սա ընդհակառակը, ես ուզում եմ ցույց տալ, որ սա ասում է այն մասին, որ մենք գնում ենք դեպի մեծ պատերազմ, պատերազմ այնել ռեգիոնալ, ոչ թե միայն փոքր լոկալ Ադրբեջան-Հայաստան, սա խոսում է ռեգիոնալ մեծ պատերազմի մասին։ Շնորհակալություն։